de Handipumenk Online, Eldorado GTM, Șahavete. Հակակոռության դատարանն այսօր քննելու է Գագիկ Ծառուկյանի դստեր, Ռոզա Ծառուկյանի եւ Կարապետ Գուլոյանի ապօրինի ծագում ունեցող Գույքի բռնագանձման պահանջը։ Դատախազությունը պահանջում է բռնագանձել 1 բնակելի տուն եւ 1 հողամաս Կոտայքի մարզում, 2 ընկերությունում՝ Ագբաբանկում եւ Էլեկտրոմոնտաժում ունեցած բաժնի տոմսերը 1 միլիարդ 638 միլիոն դրամ։ Դատախազությունից հայտնում են, թե շուրջ 2 տարի տևած դատաքննությունից հետո մասնակի բավարարվել է դատախազության պահանջը։ Գեղարքունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավորի պաշտոնը զբաղեցրած անձը մեղավորը ճանաչվել առանձնապես խոշոր չափերով խարդախություն կատարելու մեջ, դատապարտվելով ազատազրկման 4 տարի ժամկետով։ Դատախազը պահանջել էր 7 տարվա ազատազրկում։ Ըստ մեղադրանքի, նախկին դատավորը հափշտակել էր $20,000. Սուրբ Ծննդյան օրը հունվարի 6-ին Շիրակի մարզի Արապի բնակավայրում հսկողություն իրականացնող պարեկները ստուգում կատարելու նպատակով կանգնեցրել են Opel Magnis-ի մեքենա, որի վարորդը Արապիի բնակիչը մեքենայից դուրս գալուն պես ձեռքից նետել է ապակյա կաթուցիչ և պոլիէթիլինային տոպրակով սպիտակ գույնի զանգված։ Առավոտի տեղեկություններով վարորդին և ուղևորին ձերբակալել և տարել են Ախուրյանի ոստիկանություն։ Ուղևորներից երկուսը Ռուսաստանի պաշտպանության նախարարության զինծառայողներ են եղել, որոնց մոտից էլ թմրանյութեր են գտել։ 3 ժամը 17:50-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ վաղարշապատ Երևան ավտոճանապարհին Մանուշյան փողոցում ժողովրդին հայտնի Զվարթնոց թաղամասում ավտոմեքենա է այրվում։ Ըստ նախնական տեղեկությունների բարեբախտաբար տուժածներ չկան, ՀՌԴՀ-ը մարվել է։ Հունվարի 5-ին ահազանգ է ստացվել Երևանի բնակիչ Գագի Գեղեզարյանից, որը հայտնել է, որ Աթոյան և Էրեբունի փողոցների խաչմերուկում 58 համարի Ժանտոնգ մարդատար ավտոբուսի ուղությամբ կրակոցեն արձակել, ինչի հետևանքով ապակին փշրվել է։ Տեղում պարզվել է, որ երբ վարորդը ավտոմեքենա վարելիս է եղել Ռոստովյան Բելինսկի փողոցների խաչմերուկից դեպի Բելինսկի փողոց ընթանալու ժամանակ, անհայտ անձը պնևմատիկ զենքով կրակել ու կոտրել է ավտոբուսի հետևի ապակին։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հունվարի 8-ին ժամը 12:40-ին Եղվարդ Զովունի ճանապարհին Opel Magnis-ի ավտոմեքենայի վարորդը վրաերթի է ենթարկել 66-ամյա կնոջ և 18-ամյա աղջկա, որոնք մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց, կատարվում է քննություն։ Մոսկվայի մարզի ոստիկանները փնտրում են Հայաստանի 29-ամյա քաղաքացուն, որը Նոգինսկ քաղաքի ավտոկայանատեղիում սպանել է իր 44-ամյա հայրենակցին։ Նա կրակել է տղամարդու վրա և մեքենայով փախուստի դիմել։ Դեպքը տեղի է ունեցել հունվարի 7-ի երեկոյան Նոգինսկի Տրուդովայա փողոցում գտնվող առևտրի կենտրոնի մոտ։ 44-ամյա Կարեն Հայերյանը և նրա բարեկամուհին ժամանել են ռեստորան, որտեղ կոնֆլիկտ են ունեցել և տարեց այցելուի հետ, որին ուղեկցել է 29-ամյա որդի Գևորգը։ Շուտով Հայերյանն ու նրա բարեկամուհին դուրս են եկել ռեստորանից, նստել են մեքենան, պատրաստվելով տուն գնալ։ Սակայն մի խումբ ագրեսիվ տղամարդիկ կտրել են նրանց ճանապարհը։ Նրանք փորձել են Հայերյանին դուրս բերել մեքենայից, և երբ դա չի ստացվել, Գևորգը 5 անգամ կրակել է տղամարդու վրա։ Հայերյանը մահացել է հիվանդանոցում։ Պետական եկամուտների կոմիտեի ներքին անվտանգության վարչությունում ստացված տվյալների հիման վրա իրականացված հսկողական աշխատանքների ընթացքում Պեքարաֆային Մաքսատուն վարչության մեղրի Մաքսային կետ բաժնում Մաքսային հսկողության են ենթարկվել արտահանում Մաքսային ընթացակարգով հայտարարագրված ապրանքները և գիծ փաստաթղթերը։ Կոմիտեի ներքին անվտանգության վարչության աշխատակիցների մոտ արտահանվող ապրանքների տեսազնման արդյունքում հիմնավոր կասկած է առաջացել, որ 3 բեռնատարով արտահանվող ապրանքները հանդիսանում են մետաղյա ջարդոն, որի արտահանումը Հայաստանի Հանրապետությունից մի շարք ապրանքների դեպի Եվրասիական տնտեսական միության երկրներ տեղափոխման և երրորդ երկրներ արտահանման ժամանակավոր արգեր կիրառելու մասին որոշմամբ արգելված է։ Շուրջ 66 տոննա մետաղյա ջարդոնի արտահանման փորձը կանխվել է։ Արտահանվող ապրանքների նկատմամբ նշանակվել է կրկնակի փորձաքննություն։ Պարզվել է, որ արտահանվող ապրանքները պիտանի չեն հետագա նպատակային նշանակության օգտագործման համար։ Դեպքի արդիվ կազմվել է Մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն և նյութերն ուղարկվել են Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն, քրեաիրավական գնահատական տալու և հետագա ընթացքը օրենքով սահմանված կարգով ապահովելու համար։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։
Ճամբարակի քրեական հետախույզները ստացել էին տեղեկություն թմրամոլության վերաբերյալ։ Ըստ տեղեկության Գեղարքունիքի մարզի Դրախտի գյուղի բնակիչ 28-ամյա երիտասարդը ամանորից օրերը առաջ գնացել է 29-ամյա համագյուղացու տուն, որտեղ գտնվել է նաև նրա 43-ամյա հարևանուհին։ Այստեղ 28-ամյա երիտասարդը թղթեփաթեթից վերցրել է մարիխուանա, չորացրել վառարանի վրա, լցրել պլաստիկ շշի մեջ, օգտագործել անձամբ և հյուրասիրել ներկաներին։ Նմանատիպ մի դեպք էլ եղել է արդեն հունվարի սկզբին, այս անգամ հարևանուհու հայրական չբնակեցված տանը։ Նույնքերպ թմրանյութն օգտագործելուց հետո 28-ամյա երիտասարդը հյուրասիրել է մյուս երկուսին։ Թմրանյութի հետքերով շշերը գտնվել են կնոջ հայրական տանը։ Հունվարի 5-ին դեպքի արդիվ Սևանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ քրեական օրենսգրքի 353-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ 28 և 29 տարեկան տղամարդիկ հայտնաբերվել և ներկայացվել են նախաքննական մարմին, որտեղ հյուրասիրող երիտասարդը ձերբակալվել է, ապա կալանավորվել։ Հանգամանքները պարզվում են։ Հունվարի 8-ին ոստիկանության վաղարշապատի բաժին դիմաց քաղաքացին հաղորդում տվեց, որ դեկտեմբերի 20-ից մինչև հունվարի 6-ն ընկաջամանակահատվածում Արմավիրի մարզի Գայգյուղում գտնվող Հանգուցյալ հոր հողամասից գողացել են բետոնե 4 պանել։ Օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր, իրականացրեց համապատասխան գործողություններ, իսկ վաղարշապատի քրեական հետախույզներն էլ նույն օրը պարզեցին, որ պանելները գողացել է Գայգյուղի բնակիչ 68-ամյա մի տղամարդ։ Նա ձերբակալվեց ու տեղափոխվեց ոստիկանության վաղարշապատի բաժին, որտեղ էլ բացատրական աշխատանքից հետո խոստովանեց արարքը։ Տղամարդն ու կազմված թղթերը ներկայացվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Իրացնելով օպերատիվ տեղեկությունը, վաղարշապատի քրեական հետախույզները հունվարի 1-ին ժամը 23-ին թմրանյութ ապոինի պահելու և օգտագործելու կասկածանքով Արմավիրի մարզի Թայրով գյուղում ձերբակալել և բաժին են տեղափոխել մայրաքաղաքի բնակիչ 42-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է պոլիէթիլենային փաթեթ՝ հյուրեղանման զանգվածով։ Տղամարդը հայտնել է, որ այն կրիստալ է, 22,000 դրամով ձեռք է բերել Telegram-յան հավելվածի միջոցով անձնական օգտագործման համար։ Նմանատիպ մի միջոցառում էլ վաղարշապատի քրեական հետախույզներն իրականացրել են հունվարի 3-ին։ Երեկոյան ժամը 8-ին Թայրով գյուղում նրանք ձերբակալել և բաժին են տեղափոխել մայրաքաղաքի 38-ամյա մեկ այլ բնակչի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են կաթուցիչ և ծխախոտի փայլատիթեղի փաթեթ՝ լցված դեղնականաչավուն զանգվածով։ Տղամարդը հայտնել է, որ փաթեթում շոկո տեսակի թմրանյութ է, որը ձեռք է բերել նույն հավելվածի միջոցով անձնական օգտագործման համար։ Երկու դեպքով էլ կազմված փաստաթղթերը ուղարկվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 3-ին ցերեկվա ժամը 4-ին մոտ ոստիկանության Տավուշի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն զանգահարած կինը հայտնեց ապոյինի ծառահատման մասին։ Նրա 38-ամյա որդին բնակելի շենքի մոտ տեսել էր, որ ծառեր են կտրել ու բարձում են մեքենան, նաև նկարահանել էր տեսածը։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Իջևանի բաժին։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ ծառերը հատել է Այգեհովիտ գյուղի բնակիչ 33-ամյա մի տղամարդ, 23-ամյա համագյուղացու օգտությամբ։ Վերջին 3-4 օրվա ընթացքում Այգեհովիտ գյուղին պատկանող տարածքում ահազանգող կնոջ որդու տնակի մոտակայքում նրանք հատել են թաց ու կանգուն 5 ծառ, կաղնի և հաճարենի։ 33-ամյա տղամարդը ձերբակալվել է և կազմված փաստաթղթերի հետ ներկայացվել Տավուշի մարզային քնչական վարչություն։ Ձեռնարկվում են միջոցառումներ նրան օգնող երիտասարդին հայտնաբերելու և դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։